Նստածույցի 15-րդ օրը ակտիվիստները մտադիր են հակադարձել Երևանի քաղաքապետին, ցույց տալով Տարոն Մարգարյանին, որ պաշտոնակությունների պահանջը միայն 3 երիտասարդներինը չէ, ինչպես որ պնդել էր քաղաքապետը մեր ռադիոկայանի հետ զրույցում։ Տարոն Մարգարյանը հիշեցնեմ, ասել էր, թե չի պատրաստվում կատարել 3-4 հոգու ցանկությունները, քանի որ ժողովուրդը կողմնակից չէ հրաժարականների։ Հայաստանի հանրապետության գիտակից քաղաքացիներ Ակտիվիստներից Գոր Առաքելյանը դարձյալ մատնացույց է անում իրավական հիմքերը, որոնք բերվում են Հենրիկ Նավասարդյանին ու Միսակ Համբարձումյանին պաշտոնան կանելու համար։ Նստածույցի մասնակիցը զարմացած է, ինչու է քաղաքապետը գլխականակով հաշվում իրենց։ Եթե նա գոնե մի քանի անգամ օրվա ընթացքում թեկուզ իր պատուհանից նարում ասած, ապա կհասկանա, որ դա ոչ միայն մի քանի հոգու, այլ ժողովրդի մի ստվար զանգվածի պահանջը, և այդ ստվարձ զանգվածը շատ լավ քաջատեղյակ է ամեն ինչից և լավ գիտակցում է ինչ է պահանջում, այնպես որ խորդ կտայ ավելի աչալուր պահանջներին և ժողովրդի լեզվով ասած մատերի արանքով չնայել։ Գոր Առաքելյանը հիշեցնում է քաղաքապետարանի որևէ բարձրաստիճան պաշտոնի, այդ թվում Տարոն Մարգարյանը, անցնող 15 օրերին գոնե մեկ անգամ կենտրոնական մուտքով չի բարձրացել շենք։ Խոսքը ոչ թե միայն փոխշիջման մասն է, քաղաքապետարանը որևէ կերպ չի արձագանքում մեր ցանկացած հարցին, սկսած թե գործողության համակարգից։ Պայքարը ունի տարբեր փուլեր, տարբեր միջոցներ, ամեն պահ ենթադրում է իր միջոցը, հետևաբար մենք չենք պատրաստվում ուղղակի այսպես ասած մնալ նույն կարգավիճակում, որովհետև երբ քո իրավաբանորեն և բարոյապես հիմնված պահանջները չեն կատարվում, արդեն դու ստիպված ես մտածել հաջորդ քայլերի մասին, իսկ դա արդեն ցույց կտա ժամանակը։ Երիտասարդ ակտիվիստներն այսօր հակադարձելով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին ցույց տվեցին, որ միայն 3 մարդ չէ պաշտոնակությունների պահանջ ներկայացնում։ Տարոն Մարգարյանն օրեր առաջ Ազատություն ռադիոկանալի հարցազրույցում ասել էր, թե քաղաքապետարանի առջև նստածույց անողները 3 կամ 4 հոգի են և որ ժողովուրդը կողմնակից չէ հրաժարականների։ Այս ակցիայով երիտասարդները հակադարձեցին քաղաքապետին։ Նրանց պահանջը սկիզբ առավ քաղաքային տրանսպորտի ուղևարձի թանկացումից հետո, երբ այդ առիթով բողոքի ակցիաների ժամանակ այս պաշտոնյաները երիտասարդների խոսքերով իրենց կորեկտ չէին պահել։ Նրանք անցան Հյուսիսային պողոտայով, Աբովյան փողոցով հասան կառավարության շենքի մոտ, որտեղից էլ շարժվեցին դեպի քաղաքապետարան։ Ողջ ճանապարհին երթի մասնակիցները անցորդներին կոչ էին անում միանալ իրենց, ներկայացնում էին իրենց պահանջը։ Երիտասարդները նաև իշխանության հասցեին էին քննադատական խոսքեր հնչեցնում։ Հասնելով Երևանի քաղաքապետարանի մոտ, նրանք դիմեցին քաղաքապետ Մարգարյանին, հայտարարելով, որ իրենք շատ են և պաշտոնակությունների կոչ միայն 3 հոգի չեն հնչեցնում։ Խուլիգանության և ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեղադրանքներով 6 տարվա ազատազրկման դատապարտված ընդդիմադիր ակտիվիստ Տիգրան Առաքելյանը այսօր միջնորդեց դատարան հրավիրել և հարցաքննել Հայաստանի նախկին ոստիկանապետ Ալիք Սարգսյանին, նրան համարելով դեպքի ամենակարևոր վկան։ Բանն այն է, որ Ալիք Սարգսյանը խնկու ապոր գրադարանի մոտ այս աղմկահարույց միջադեպից 2 օր անց 2011-ի օգոստոսի 11-ին հրավիրել էր մամուլի ասուլիս ամենայն մարամասությամբ պատմել դեպքը և հանդես եկել այնպիսի հայտարություններով, որոնք գործով մեղադրվող 4 ակտիվիստները դիտարկում են որպես նախաքննական մարմնի վրա միանշանակ ճնշում և ուղղորդում։
Տիգրան Առաքելյանը ընդգծեց, որ ողջ քրեական գործը կառուցվել է ճիշտ այնպես, ինչպես այդ օրը հայտարել էր Ալիք Սարգսյանը։ Մասնավորապես նախկին ոստիկանապետը պնդել էր, որ ոստիկանավորսով զբաղվող ակտիվիստներն են հայհոյանքներով հարձակվել իրենց պարտականությունները կատարող իրավապահների վրա, շրջանառության մեջ դնելով առանց դնչկալի շան հայտնի պատմությունը։ Որ բերման ենթարկվածներից Տիգրան Առաքելյանը և ևս երկու երիտասարդ հարբած են եղել, որ Առաքելյանը բերման ենթարկվելիս մեքենայի մեջ խփել և ոստիկանի քիթը կոտրել է, որ այս երիտասարդները բոլոր ոստիկաններին ընդհուպ մինչև պաշտոնյաներ հայհոյել են, սակայն որևիցե մեկին մատով չի կպել ոչ մի ոստիկան։ Երբ Տիգրան Առաքելյանը այսօրվա դատական նիստում խոսում էր Ալիք Սարգսյանի այս հայտարարությունների մասին, նախագահող դատավոր Եվա Դարբինյանը հարցրեց. Ալիք Սարգսյանը դեպքի վայրում եղել է։ Իմ ասածը, այո, ձեր ասածի շարունակությունը դրամաբանական։ Եթե Ալիք Սարգսյանը չի եղել կամ չի հարևանությամբ այդ ժամանակ, նա ինչպես է այդպիսի մանրամասներ ներկայացնում, որոնց մի մասը ուղղակի իմանալ, որ չի կարելի խոսել եւ խոսել, իսկ կանչենք եւ հաց ընդամեն է։ Առաքելյանը մեջբերեց նույն ասուլիսում Ալիք Սարգսյանի այն խոսքերը, որ դեպքից հետո մեկ առ մեկ հանդիպել է դեպքի մասնակից բոլոր ոստիկաններին, այնուհետև տղաներին ոստիկանական բաժին տանելուց հետո բաժնում կատարված իրադարձություններին ականատես բոլոր իրավապահներին։ Մինչդեռ նույն ոստիկանները և նախաքննության ժամանակ և դատարանում իրենց ցուցմունքներում հայտարել են, որ նախկին ոստիկանապետի հետ որևէ հանդիպում չեն ունեցել։ Նաև այս հակասությունը հաշվի առնելով, ըստ Առաքելյանի, պետք է նախկին ոստիկանապետին հրավիրել և պարզել, արդյոք այդ ոստիկանները ստել են, եթե ստել են, ապա ինչ երաշխիք կա, որ նրանց մյուս ցուցմունքներն արժանահավատեն, չէ՞ որ գործը կառուցված է գերազանցապես ոստիկանների ցուցմունքների վրա։ Նույն գործով անցնող Սարգիս Գևորգյանն էլ նույն ասուլիսում Ալիք Սարգսյանի հետևյալ հայտարարությունը մեջբերեց։ Ալիք Սարգսյանի ասուլիսում առաջացումը հետևյալը, որ մեր ոստիկանների մոտ կային քերծվածքներ, ինչ որ վնասվածքներ, բայց ես ասում եմ դրանք չգերեն։ Այսինքն սա ակնհայտ հայտարարություն է Ալիք Սարգսյանի կողմից այն մասին, որ ինքը ուղղորդում է նախաքննական մարմինին, ինքը որոշում է, թե ինչ ապացույցներ պետք է հետազոտի նախաքննական մարմինը և ինչ ոչ։ Դատարանը որոշեց հետաձգել Ալիք Սարգսյանին հրավիրելու միջնորդության քննարկումը, մինչև կծանոթանա նրա ասուլիսի վերաբերյալ նյութերին։ Այս հետաձգումը վրդովեցրեց Առաքելյանին, ով ցանկանում էր հենց հաջորդ նիստում լսել նախկին ոստիկանապետին։ Նա հայտարարեց, որ այս հետապնդումը Ալիք Սարգսյանի մանր վրեժ խնդրությունն էր իրեն նախկին գործով դատի տալու համար։ Այնուհետև Առաքելյանը ևս մեկ անգամ միջնորդեց փոխել իր խափանման միջոցն ու իրեն րոպե առաջ ազատ արձակել, ինչը դատարանը կրկին մերժեց։ Մկրտումյանների ընտանիքը ցրտաշուն ձմեռն ու չորրորդ երեխային կդիմավորի Հոսանքի Զուրկ գյուղում կիսակառույց տան մեջ, որտեղ անձրևաջրերն ավելի առատ են հոսում, քան դրսում։ Առանց տանիքի և հատակի կենցաղային ամենահասարակ պայմանների Զուրկ այս բնակարանում մեծանում են երեք երեխաներ, ովքեր ծնված օրվանից լուսավոր սենյակ չեն տեսել, պաղպաղակ չեն կերել, խաղալիքներով խաղալու փոխարեն էլ փայտ են ջարդել, լվացք արել, կովերին կթել։ Փախստական ամուսինները ստիպված են եղել
մի քանի անգամ կացարան փոխել։ Նախավերջին գյուղը եղել է Քաշաթաղի շրջանի Շիրվականը, որտեղ դպրոց եւ ճանապարհ չլինելու պատճառով ստիպված տեղափոխվել են Եզնագոմեր ընդարձակ տուն ունենալու հույսով, սակայն ընդարձակ ավերակը տուն դարձնելու համար տեղական իշխանությունները տրամադրել են միայն որոշ շինանյութեր, իսկ հովվի աշխատավարձը բավականացնում է միայն առաջին անհրաժեշտության կարիքները հոգալուն։ Քաշաթաղի շրջանի Եզնագոմեր համայնքը շնացնող այս ընտանիքը բարեկեցիկ կյանքի մասին է երազում, իսկ բարեկեցիկ կյանք ասելով նրանք ընդամենը նկատի ունեն լուսավոր սենյակ, չկաթացող տանիք, միջանցիկ քամուց պաշտպանող պատեր։ Ոնց ասած նոր բնակարանը, որ այս տարի է կառուցել։ Ո՞վ է կառուցել։ Մամուսինն է, վարպետը վարձել, որ ես կրիշը պետությունն է տվել, դիմել եմ, որպես փաստական 4 տարի առաջ դիմել եմ, տվել են ընդամենը շինված իրալ, հավաքել եք ընդամենը կրիշը, հավաքելուց հետո 3 ամիս առաջ քամին ևս տարեց, կապկպել եք մի կերպ, դու ուրակշկա, տեսեք, որ ընդամենը ռեշտ կա, թելեֆոնով, շուտով մի ամիս հետո նորածինը ծնվելվա, ես չգիտեմ ինչպես կարամ, առանց բոլ, պատալոգ, առանց ոչ մի տանի, առանց նաև վարելիք, որ չեն էլ թույլատրեմ անտարից վարելիք բերել, գոնե նման տամեջը վարելիքով ապահովել։ Գոնե այս էս տամեջը ես արդեն հոգնեմ բեր ամսից, հինգը շնչեմ պահում։ Այս պատերն էս վաղված չեր, իմ երեխու բերնից կտրել եմ նոր տարում, ոչ մի շոր, ոչ մի բան, հեկավոր ցեմ են դեմ արել, մի պուջուր ես պատերը սվաղ է, ես էլ իրաստված մատերալը, պատալոգը, ես մի քանի տախտակը, ասեն են յոլա գնացեք միջև, ապրել կեն, ես ես տամեջը, ես ուղակի խնդրում եմ, չգիտեմ, նորից եմ դիմելու, օգնել, եթե իմ երեխան մի ամիս հետո ծնվելուց հետո, ես նման տամեջը երեխա չեմ բերել։ Բոլով չեն ապահովել, մեծ սենյակ այդի սենենք, որ ինչ-որ երեխեքին գոնե բուծուր սենյակով ապահովենք, չմրցնեն, բայց դեր ամեն օր տեղաշոր եմ անում, ջուր, խոնավություն, ճիշտ է չի կաթում, մյուս տամեջը նման չի կաթում, բայց դեր դժվար է սենց ապրել, ես այ իմ ապրելու հնարավորությունը, իմ ես խնդրում եմ, ուղղակի խնդրում եմ, որ օգնեն, իմ միակ հարցը ես տան, և լուսի, որը ես սպասում էի, պտի նորածինը լուսի տակ ծնվի, բայց և ես մեկերի նման մուտեղը պտի դիմավոր է։ Մեր ամենի շորել ես անասիններ են, որ այսպես սկետո փոխանակում անում, որ կարամ իմ կանիքը պահել։ Սանք էլ գործիկ մործիկ է։ Նենց մուննաթա գալիս, հեսա դպրոսնել երեխա չինա, լրիպ կհանին կտանին։ Մեր ամեն դրիվա գործը սա է։ Բայն չէ եք դուք հանում։ Իսկով պտի արի։ Ձեր ամուսինը։ Մեր ամուսինը աշխատում է, մեր ամուսինը այսօր հերթի է, տանը չի, յուղին ախերն է տարել, տաքացում տանու համար։ Սա է մեր ամերորվա գործը, ջուր վերելուց հետո տուն, բաց երեխեք, ես ուղակի ևս մեկ անգամ խնդրում եմ պետությանը, խնդրում եմ վարչակազմին, նաև մեր հարգաժան Բակոս Սահակյանին, չգիտեմ ովքեր, հովանավորներին, որ օգնեն, օգնեն ես ընտանիքին, ես շատ բան չեմ պահանջում, տունը, տան շին մատերիալը, մնացածը ես երեխաների հոգսը, ամեն ինչը ես կապահում եմ հոգսը։ Ավել պակասել կներեք, չանեմ, սա է իմ բնակելի տունը, վայրը։
Բելգիացի Յանին եւ Ֆրեդերիկը Սիսյանից Գորիս գնալու համար սպասում են Ֆրիքարի առաջին իսկ հնարավորությունը։ Բելգիացի ուսանողները նախքան բարյաց կամ հայ վարորդներին հանդիպելը վայելում են իրենց ազատ ժամանակը։ We like it a lot. We come from Georgia. Մենք շատ սիրեցինք այս երկիրը։ Վրաստանից են գալիս Հայաստան։ Շատ լավ երկիր է, հրաշալի ջեր մարդկանցով։ Պատրաստվում ենք այստեղից Իրան գնալ, երկար ճամփորդություն ենք ունենալու։ We're going to have a big trip in Iran. We're trying to find a car. Հիմա փորձում ենք մեքենա գտնել, որովհետև պետք է Իրան հասնենք։ Փորձում ենք կանգնեցնել ինչ-որ բան, բայց միևնույն ժամանակ շատ երջանիկ ենք մեզ զգում։ Այս տարածքով անցնողներին Բելգիացի զբոսաշրջիկները պարզաբանում են, որ յուրահատուկ ձևով են վայելում Հայաստանի արևը։ Հիմա պարկած եմ, քանի որ սպասում եմ մեքենայի, որ մեզ կտանի Գորիս, եւ միևնույն ժամանակ վայելում եմ Հայաստանի արևը։ You like Armenian sun, yes? I like Armenian sun. Թուրքմենստանում այս ուհետ մեծից փոքր պետք է հեծանիվ քշեն։ Համենայն դեպս այդպես է որոշել երկրի նախագահ Գուրբանգուլի Բերդի Մուհամեդովը։ Որպեսզի հավակնոտ այս ծրագիրն իրականություն դառնա, երկրի նախագահը որոշել է անձամբ օրինակ ծառայել։ Օրերս մասնավորապես տեղական լրատվամիջոցները ցույց տվեցին, թե ինչպես է առավոտ կանուխ նախագահն իջնում ծառայողական մեքենայից ու նստում ազգային դրոշի գույներով ներկված հեծանիվը։ Հաջորդ կադրում արդեն Բերդի Մուհամեդովի հետևից սլանում են իշխող էլիտայի տասնյակ ներկայացուցիչներ, նախարարներ ու պետական այլ պաշտոնյաներ կրկին հեծանիվների վրա։ Հեծանվավազքը պետք է դառնա մեր ժողովրդի կենցաղի մի մասը։ Նախագահն է որոշել, այսուհետ Թուրքմենստանի բոլոր դպրոցները պետք է ծրագրեր մշակեն այս ոլորտը զարգացնելու համար, հայտարարեց պետական հեռուստաընկերությունը, հավելելով, որ նախագահը հրաման է ստորագրել սեպտեմբերի 1-ից երկրում համազգային հեծանվավազք սկսելու մասին, որը կտևի 1 ամիս շարունակ։ Նախագահի որոշման հաջորդ օրն իսկ Աշխաբադի արվարձաններից մեկում հեծանիվներով բազմամարտ ակցիա անցկացվեց։ Ինչպես եւ նախորդ բոլոր կառավարական միջոցառումներում, այս անգամ էլ ակցիային հիմնականում մասնակցում էին պետական չինովնիկներն ու ուսանողները։ Դրա դիմաց նրանց անվճար հեծանիվներ են տրամադրվել յուրաքանչյուրը մոտ $200 արժողությամբ, ճիշտ այնքան, որքան պետական ծառայողները ստանում են որպես աշխատավարձ ողջ ամսվա աշխատանքի դիմաց։ Նախագահի նախաձեռնած նոր միջոցառման ժամանակ մասնակիցները ստիպված են եղել շարունակել հեծանվավազքը մինչև ուշ երեկո։ Թուրքմենական մերձարևադարձ Ցային անապատային կլիմայի պայմաններում ոմանք նույնիսկ ուշագնաց են եղել, ինչը սակայն նախագահի պլաններն ամենևին չի փոխել։